Բարև ձեզ Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնությունն է այսօրվա թեմայի մասին նախ փոքր տեսանյութը դիտեք։ Մեր լսողական զգայարանը մի քանի հատվածներ ունի՝ արտաքին ականջը ձայնային ալիքները հավաքող եւ միջին ականջ ուղղորդող ականջախեցիով, լսողական խողովակով ու թմբկաթաղանթով, միջին ականջը մուրջ, սալ, ասպանդակ մանր ոսկրիկներով եւ այստեղ բացվող եւ ստախյան փողով, ներքին ականջը ներականջային խխունջով, որտեղից սկսվում է լսողական նյարդը ռեցեպտորային մազանման բջիջներով։ Էպիթելային այդ բջիջները ձայնը փոխանցում են գլխուղեղ, որտեղ այն մշակվում է, վերլուծվում եւ որտեղից պատասխան գործողության հրահանգ է ուղարկվում օրգանիզմին։ Այսպես, լսողությունը կարող է տուժել այս ճանապարհի ցանկացած հատվածի վատ աշխատանքի հետևանքով։ Եթե վնասված է լինում լսողական նյարդի առաջին ռեցեպտորային հատվածը, դա կոչվում է նեյրոսենսոր ծանրալսություն, որը լինում է 4 աստիճանի։ Ամենաթեթևը առաջին աստիճանի ծանրալսությունն է, 4-ից հետո գալիս է խլությունը։ Վերջին երկու դեպքում 4-րդ աստիճանի նեյրոսենսոր ծանրալսության եւ խլության ժամանակ արդի բժշկագիտությունն առաջարկում է բարձր տեխնոլոգիական լուծում՝ իմպլանտացիա։ Ինչ է այն, ինչպես է կատարվում։ Կան կոխլեար իմպլանտացիայի հակացություններ։ Երբ է առավել հարմար կատարել այս միջամտությունը, որ տարիքում հնարավոր են ինչ-որ բարդություններ եւ ինչ պիտի հիշեն կոխլեար իմպլանտացիայի ենթարկված երեխաների ծնողները, թանկարժեք այդ վիրահատության պտուղները լիարժեք քաղելու համար։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք խոսելու ենք ժամանակակից բժշկագիտության ամենամեծ ձեռքբերումներից մեկի մասին, լսողության խնդիրների դեպքում, խլության դեպքում կատարվող վիրահատության, իմպլանտացիայի, ավելի մասնավոր կոխլեար իմպլանտացիայի մասին, եւ այս առիթով սիրով տաղավար ենք հրավիրել մեր հանրապետության գլխավոր քիթ կոկորտ ականջաբան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Շուքուրյանին։ Բարև ձեզ, պարոն Շուքուրյան, շատ շնորհակալ եմ, գիտեմ թե որքան բազմազբաղ եք եւ ժամանակ տրամադրեցիք նաեւ մեր հաղորդմանը։ Պարոն Շուքուրյան, կոխլեար իմպլանտացիան իսկապես ամենամեծ ձեռքբերումներից կարելի է համարել եւ իհարկե շատ լավ է, որ արդեն 10 տարուց էլ ավել այն կիրառվում է նաեւ Հայաստանում։ Խնդրում եմ մինչեւ հայաստանյան ծրագրին անդրադառնալը մի փոքր նորից հիշեցնենք հեռուստադիտողներին, թե ինչ մեթոդ է սա, որն է դրա էությունը եւ հատկապես լսողության որ խնդիրների դեպքում է, որ այն համարվում է առաջնային ցուցում։ Թույլ տվեք սկսել շնորհակալությունից, որտեղ իսկապես մեծ պատիվ է նույնպես այս ծրագրին մասնակցել եւ նորից գալ ձեր տաղավարը, պատմել մեր հաջողությունների մասին եւ կիսվել ձեր հետ մեր ուրախությունների։ Ուրեմն դուք իսկապես շատ կարեւոր հարցի մասին խոսեցիք եւ կարելի ասել, որ ներկայումս կոխլեար իմպլանտացիան կամ հիմա մենք սկսել ենք օգտագործել խխունջային ներպատվաստում, որը իրեն էությունն է, ուրեմն ցույց տալիս, վերաբերվում է այն մարդկանց, որոնք տառապում են ծանրալսությամբ ամենավերջի 4-րդ աստիճանի։ Այս դեպքում հիմնական էությունը այս հիվանդության նրամն է, որ նրանք կորցնում են լսողությունը ամենավերջին հատվածում, լսողական անալիզատորի, դա վերաբերվում է ներքին ականջին։ Այնտեղ գտնվող ներվային բջիջները, որոնք բավականին զգայուն են եւ տարբեր պատճառների հետևանքով կորցնում են իրենց հնարավորությունը աշխատունակ լինելու, ֆունկցիոնալ դեր խաղալու օրգանիզմում եւ այդ ժամանակ ուրեմն զարգանում է լսողության այդ 4-րդ աստիճանը կամ ծանրալսություն կամ նույնիսկ խլություն են հիմա ասում դա։ Այո։ Եվ այս դեպքում այս վիրահատության իմաստը նա է, որ վերականգնել այդ հատվածը, այսինքն ներքին ականջի այդ բջիջների հատվածը, որոնք ցավոք սրտի կորցնում են իրենց այդ հատկությունը եւ անհրաժեշտ է լինում նրանց վերականգնել։ Խխունջային ներպատվաստումը իրենց ներկայացնում է էլեկտրոնային սարքի օգտագործմամբ հնարավորությամբ վերականգնել, ինչպես ասեցի, այդ հատվածը։ Եվ իմպլանտը ինքը, այսինքն այդ ներպատվաստումը էլեկտրոնային սարքի միջոցով հանդիսանում է մի քանի փուլի գործողություն։ Խոսքը գնում է ոչ միայն վիրահատական, այլ նաև հետվիրահատական շրջանի մասին։ Վիրահատության ժամանակ մենք տեղադրում ենք էլեկտրոնային սարք, այսպես կոչված իմպլանտը ներքին ականջի մեջ։ Ասում են չիպ, որին մարդիկ ասում են չիպ, շատ անգամ են առաջի ժամանակները, երբ մենք կատարում էինք այս վիրահատությունը, ծնողներին ստիպում էին, որ խուսափեն
մեզ դիմելու, ասելով որ երեխային զոմբի ենք դարձնում եւ նրանք հետագայում կարող է այդ գործողությունը ազդի նրանց մտածողության վրա, կենտրոնական նյարդային համակարգի, բայց երբ որ բոլորը համոզվեցին, որ դա միակ հնարավորությունն է վերականգնել մանավանդ մանկական հասակում լսողությունը, բոլորը արդեն դիմեցին մեր օգնությանը։ Այո, եւ այդ ներքին ականջի խխունջային մասում տեղադրվող իմպլանտը փաստորեն փոխարինում է ռեցեպտորային բջիջներին։ Փոխարինում է այդ հատվածը, ներքին ականջի այդ հատվածը ամբողջությամբ փոխարինում է, որտեղ ինքը իրենից ներկայացնում է սարք, որը ընդգրկում է ուրեմն հաճախականությունների բոլոր այդ դիապազոնը։ Այսինքն ամբողջ դիապազոնը կարելի է ասել, որովհետև մենք կարողանում ենք տարբերակել բավականին մեծ դիապազոն հաճախականությունների եւ այս սարքը օգնում է, որ մենք վերականգնենք դա։ Իսկ եթե վնասված է ոչ թե խխունջային հատվածը, այլ խխունջից հետո նյարդաթելերի հատվածը մինչև լսողության անալիզատորի կենտրոնական մասի հասնելը, նույնպես հնարավոր է, որ կոխլեար իմպլանտացիան օգնի։ Շատ հետաքրքիր եւ կարեւոր հարց տվեցիք, որտեղ ներկայումս արդեն կան կարելի ասել սարքեր, իմպլանտավորվող կամ ներպատվաստվող սարքեր, որոնք վերականգնում են նաև մյուս հատվածները։ Մինչև կենտրոնային նյարդային համակարգ եւ նույնիսկ կենտրոնական նյարդային համակարգում տեղադրվող սարքեր կան։ Ինչ են կոչվում դրանք։ Դրանք այդպես էլ կոչվում են իմպլանտավորվող մաստիկներ, սարքեր կամ ներպատվաստվող սարքեր էլեկտրոնային եւ օգտագործում են ներկայումս շատ հազվադեպ շատ դեպքերում եւ ոչ բոլոր կենտրոններում։ Հայաստանում դեռ ներկայումս մենք չենք արել դա, չենք կիրառում, որտեղ նրանք բավականին թանկարժեք են եւ դեռ նման քայլի մենք չենք դիմել, բայց հույս ունենք, որ ապագայում դա էլ մեզ կհաջողվի, քանի որ մենք սկսել ենք կատարել այդ խխունջային ներպատվաստման վիրահատությունները եւ բավականին մեծ փորձ ենք արդեն ձեռք բերել։ Այո, բժիշկ, իսկ Հայաստանում շատ են այդ խնդրով նեյրոպաթիայով երեխաները կամ մեծահասակները, ովքեր սպասում են այդ նորությանը նույնպես, որ հուսանք մի օր կներդրվի։ Ուրեմն, եթե վերադառնանք վիճակագրական տվյալներին, ըստ համաշխարհային տվյալների եւ մեր, կարելի ասել, որ ամեն 1000 ծնված երեխայի մեջ 1-ից 3-ի մոտ հանդիպում է նման խնդիրներ, ոչ թե միայն նեյրոպաթիան, խոսքը գնում է ընդհանրապես ծանրալսությամբ եւ խլության մասին, եւ նրանցից կարելի ասել 1-ից 5% կազմում են այդ դեպքերը։ Հիմա մենք բավականին մեծ փորձ ունենք, ինչպես ասեցի, այդ ծանրալսության դեպքերին, որի Քանի երեխա է վիրահատվել կամ մեծահասակ մենք անցանք 100 ցուցանիշը, 110-ից ավել երեխա է եւ մեծահասակ, որոնց կատարվել է այդ վիրահատությունը, որոնք գտնվում են մեր հսկողության տակ եւ մենք իրենց հետ կապը չենք շեղում, որտեղ շատ կարեւոր է հետագա նրանց կյանքը, հետագա նրանց զարգացումը, մանավանդ մանկական հասակի համար եւ պետք է նշեմ օրինակ, որ մեր առաջի խումբը երեխաների, որ մենք վիրահատել էինք 2004 թվականին նրանք մեծ մասը ավարտել են դպրոցները, ընդ որում ավարտել են սովորական դպրոցները, ոչ մի հատուկ ինչ որ դպրոց չեն այցելել եւ ներկայումս մեծ մասը սովորում են համալսարանում եւ շարունակում են իրենց նորմալ կյանքը։ Շատ լավ։ Դուք ասացիք, որ նրանց հետ կապը շարունակվում է, որովհետև միայն այդ ներխխունջային իմպլանտի տեղադրումը չէ ամբողջ կոխլեար իմպլանտացիայի եւ իմպլանտացիայի էությունը։ Դրսից մենք նույնպես տեսնում ենք որոշակի հատված այդ սարքի պրոցեսորային հատվածը։ Խնդրում եմ ասեք, հավանաբար սա ավելի փոփոխությունների ենթարկվող հատվածն է։ Այսինքն այնինչ տեղադրվել է երեխայի ականջի ներսում կամ չափահաս մարդու այլևս երկրորդ անգամ բացելու փաստորեն հնարավորություն եւ կարիք երևի թե չի լինում, բայց արտաքին հատվածը փոփոխությունների ենթարկվելով, ավելի զարգանալով հնարավոր է լինում համապատասխանեցնել ներսում տեղադրածին։ Ձեր հարցը բավականին ծավալուն էր, փորձեմ աստիճանաբար պատասխանել նրան, որտեղ իսկապես շատ կարևոր հարց բարձրացվեց ձեր կողմից։ Կարևորը հետևյալն է, որ մենք չենք կարող ամբողջությամբ այդ սարքը տեղադրել
խխունջի մեջ կամ ականջի ներքին ականջի հատվածում, որտեղ մենք անհրաժեշտություն ունենք, քանի որ նա էլեկտրոնային սարք է եւ նա անպայման պետք է սնվի։ Խոսքը գնում է այդ մարտկոցների մասին, որոնք արդեն պետք է տեղադրվեն դրսի հատվածում։ Եվ դրսի հատվածը նմանվում է լսողական սովորական սարքի, լսողական ապարատներին, այդպես է կոչվում լսողական ապարատները, բայց նա տարբերվում է նրանով, որտեղ այստեղ կա ուրեմն կոմպյուտերային հատված, այսպես կոչվող պրոցեսորները, որոնք հավաքագրում են այս ստացված ինֆորմացիան, փոխադրում են էլեկտրոնայինի եւ դա ասնում է արդեն հիվանդին փոխված ձևով եւ դրա միջոցով նա կարողանում է արդեն ընտելանալ եւ սովորել ձայների մշակմանը, որտեղ այդ սարքի օգնությամբ կատարվում է ձայնի մշակում։ Թվային մշակում ընդ որում եւ կարեւորը գիտեք ինչ հանգամանքն է, երևի թե ձեր հարցում դա նույնպես հնչեց, որ չնայած մենք սկսել ենք 2004 թվականին, բայց այդ դրսային հատվածը փոփոխության ենթարկվեց բավականին երկարատև եւ զարգացման միջոցով էլեկտրոնային սարքերի նա նույնպես փոխվեց եւ մենք այս վերջի խումբը որ վիրահատվեց օգտագործեցինք ամենաժամանակակից պրոցեսորները նրանով ուզում եմ ապացուցել որ չնայած ներքին հատվածը փոփոխության ենթակա չի այսինքն այն հիվանդները որոնք վիրահատվել են նրանց պետք չի լինում փոխել այդ բայց հնարավոր է դրսային հատվածը դարձնել ավելի ժամանակակից եւ մեր այդ հիվանդները վերջին խմբի օգտվեցին այդ նոր սերնդի պրոցեսորներով։ Խնդրում եմ ասեք հին եւ նոր սերունդների այդ պրոցեսորների միջև ինչ տարբերություն կա, ինչ են նշում հիվանդները, եթե նրանց մոտ արդեն կատարվել է այդ փոփոխությունը, ձայնը ավելի հստակ են լսում, թե ավելի փափուկ կամ չգիտեմ, ինչ ձևով են նկարագրում նրանք այդ տարբերությունը։ Ուրեմն տարբերություններից ամենապարզը ասեմ, որ միանգամից աչքի է զարնվում եւ բոլորը դա միանգամից սիրում են դա օգտագործել, դա նա է, որ եթե առաջվա պրոցեսորները մենք հարկ ունեինք անպայման կոմպյուտերով փոփոխություններ անել, միացնել, ծրագրավորելու համար միացնել անպայման սարքին, հատուկ լարերի միջոցով, հիմա դա արվում է դիստանցիոն, այսինքն հեռավորության վրա, այսինքն հեռուստացույցի այդ remote control-ը, որ կա, դրա միջոցով ինքը հիվանդը կարող է կարգավորել ինքն է իր ծրագրային ծրագրավորի եւ դա արվում է ինքնուրույն, այսինքն ինքը զգում է ինչն է փոխվում, ոնց է փոխվում եւ շատ անգամ կարող է դա անել առանց մասնագետի։ Բայց ես հենց դա եի ուզում հարցնել, միթե առանց մասնագետի դա լիարժեք ճիշտ կկատարվի, որովհետեւ եթե այդպես լինի, մարդը կարող է մոտենալ ցանկացած օրինակ ակնոց վաճառողի, դնել այդ պահին այդ ակնոցը, տեսնել խոշորացված պատկերը, վերցնել եւ գնալ տուն, բայց չէ որ կան մանրամասնություններ, որ պետք է անպայման բժշկի վերահսկողություն լինի։ Հարցադրումը շատ ճիշտ էր, որովհետեւ ես պարզ ձևով բացատրեցի, բայց իսկապես դա պահանջում է մասնագետի ներկայությունը, այդպես ասեմ, որտեղ նա կարգավորում է ոչ միայն հիվանդի ցանկությունը, այլ ամբողջությամբ նշվեց, որ մենք ունենք տարբեր հաճախականությունների դիապազոն եւ միայն մասնագետը կարող է այդ ամբողջ ծավալը ընդգրկել եւ տալ ձայնի ուժեղության այն աստիճանը, որը հիվանդի համար կոմֆորտային է, այսինքն իրեն համապատասխանող է, մանավանդ մանկական հասակի համար։ Երեխան երբեք այդ բանը չի կարող զգալ եւ ըմբռնել։ Ընդհակառակը, եթե թողնենք ամբողջ երեխայի վրա, նա կարող է նույնիսկ վերի ցավագին աստիճանի։ Եվ ընկալումը կլինի նրա համար շատ ցավոտ։ Իհարկե, ես խնդրում եմ ասեք, պարոն Շուքուրյան, թե երբ արդեն վիրահատվում է երեխաների մասին, հա, եթե խոսենք, որովհետև հենց մանկական տարիքում, ընդ որում մինչև 6 տարեկանը, ես հիշում եմ, որ դուք ավելի մանրամասն մեկ անգամ եւս ներկայացրել էիք թեման, լավ է որ վիրահատվի, որպեսզի խոսքի զարգացումը ավելի բնականon ձևով ընթանա։ Խոսքի զարգացման պարապմունքներ այնուամենայնիվ անհրաժեշտ լինում են, թե եթե նա սկսում է լսել գրեթե նույն կերպ ինչպես լսողության խնդիր չունեցող մարդիկ, կարող է սովորական շփումների միջոցով զարգացնել իր խոսքը։ Նախ մի անգամից ուղղում մենք հիմա հասել ենք այն գաղափարի, որ ոչ թե մինչև 6 տարեկան, այլ նույնիսկ մինչև 4 տարեկան, որտեղ կան տարբեր հետազոտություններ, աշխատանքներ, գիտական
նվիրված այդ սահմանին եւ ապացուցված է, որ մինչեւ 4 տարեկան պետք է անել այդ վիրահատությունը։ Դրանից հետո այդ խոսակցական խոսքի կենտրոնը, որ գտնվում է կենտրոնական նյարդային համակարգում, չի կարգավորվի, չի զարգանա։ Դրա համար մեր վիրահատության սահմանափակումը հասել է մինչև 4 տարեկան։ Ինչ վերաբերվում է նրանց պարապմունքներին, անպայմանորեն դա պետք է կատարվի։ Եվ ցավալի է, բայց շատ անգամ ծնողների երևի ինչ որ չափով նրանց միջոցով նրանց ու չեմ ուզում ասեմ սխալի պատճառով, բայց շատ անգամ մեր կապը խզվում է։ Երևի մենք էլ ենք այդտեղ մեղավոր, այդ կապը պետք է ավելի խիստ լինի, ավելի ուժեղ, բայց անպայմանորեն այդ դասընթացները պետք են։ Պարտադիր ձևով նույնիսկ կարելի ասել, որտեվ ընկալումը, որը սկսվում է առաջի ամիսից հետո, որտեվ այդ սարքը միանում է 1 ամիս հետո։ Այո։ Անպայմանորեն պետք է այդ դասընթացները հաճախեն երեխաները, որ կարողանան ճիշտ ձևով փորձել զարգացնել իրենց լսողության, որտեղ նրանք փաստորեն նորից սկսում են սովորել եւ լսել եւ խոսալ։ Այո, եւ եթե անտարբերության մատնվի կամ ինչպես ասում են հանգիստ լինեն արդեն ծնողները, բնականաբար նրանք անտարբեր չեն, եթե երեխային բերել են այդ վիրահատության, այդքան ջանքը պետք է որ ջուրը լցվի եւ խնդրում եմ պարոն Շուքուրյան վերջում նաեւ ասեք թե ինչ ճանապարհներով է հնարավոր դուք ի սկզբանե նշեցիք որ դա բավական թանկ վիրահատություն է եւ հատկապես այս վերջին պրոցեսորների դեպքում գերժամանակակից մեր պետությունը ինչ որ աջակցություն տալիս է այս դեպքում եւ ասենք թե տարեկան վիրահատվող 10 երեխայից քանիսի դեպքում է պետությունը հոգում եւ քանիսի դեպքում որ դա մեկ բարեգործների միջոցով։ Շատ կարևոր հարցադրում էր, որտեղ իսկապես բազմիցս այս մասին մենք խոսացել ենք եւ ի սկզբանե ծրագիրը երբ սկսվեց, դա սկսվեց ի շնորհիվ հիմա այդ հիմնադրամը կոչվում է Հայկական միջազգային բժշկական հիմնադրամ, որի հիմնադիրն է Սալպի Ակարակյանը, նրա օգնությամբ Երևանի բժշկական կենտրոնում այդ ժամանակ եւ հիմա էլ տնօրեն պրոֆեսոր Կուշկյանի օգնությամբ եւ հետագայում հաստատվեց որպես պետական ծրագիր բարեբախտաբար այդ ժամանակ նախարարը առողջապահության նույնպես պրոֆեսոր Կուշկյանն էր եւ մենք հաստատեցինք որպես պետական ծրագիր այդ խխունջային ներպատվաստման ծրագիրը եւ դա օգնեց այն հարցում որ մենք կարողացանք ինչ որ չափով պետության կողմից ստանալ աջակցություն խոսքը գնում է ֆինանսական աջակցության եւ տարեկան այդ ժամանակ պայմանավորվածություն կա որ երկու վիրահատությունների ամբողջ ֆինանսական աջակցությունը պետք է կատարվի պետության կողմից։ Խոսքը գնում է մոտավորապես 50,000 դոլարի մասին։ 50,000-ից ավելի պակաս է, որովհետև տեսեք ոնց է, հիմա հատուկ գին է խխունջային այդ իմպլանտների համար Հայաստանի, որը մենք կարողանում ենք ձեռք բերել էլի հիմնադրամի օգնությամբ, նրանց արժեքը կազմում է 17,000 դոլար, որը երևի թե մյուս երկրների համար նման գին չկա։ Եվ բացի դրանից այնտեղ կան հավելյալ ծախսեր, հիվանդանոցային ծախսերը, հիմնադրամի հետ կապված, այդ ամբողջը 50,000 արդեն չի կազմում։ Մենք կարողացանք այդ գինը բավականաչափ իջացնել եւ մյուս ֆինանսական ծախսերը արդեն վերաբերվում են ուղղակի այդ դասընթացների հետ կապված։ Սա նույնպես ինչ որ հատուկ գին է մեր հիվանդների համար եւ դա կարողանում ենք պահպանել ներկայումս։ Այստեղ մեծ աջակցություն է եւ պետության կողմից, եւ հիմնադրամը, եւ իհարկե Երևանի բժշկական կենտրոնը։ Շատ լավ։ Ես հիշում եմ, որ տարածաշրջանում սկզբում մենք միակն էինք, որ անում էինք այս վիրահատությունը, հիմա նույնպես առաջատար ենք կամ միակը, որովհետեւ վերջերս լսեցի, որ Վրաստանը նույնպես արդեն ունի նմանատիպ ծրագիր։ Եվ Վրաստանը եւ Ադրբեջանը արդեն ունեն նմանատիպ ծրագրեր եւ ճիշտն ասած մենք ավելի վատ վիճակում ենք անկեղծորեն դա պետք է ասեմ որովհետեւ նրանց քանակը պետական աջակցություն ունեցող այդ վիրահատությունների ավելի զգալի ավելի շատ է Հասկանալի է։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, մեր ժամանակն ավարտվեց, պարոն Շուքուրյան, հուսանք, որ կհասնենք մի օր այն անհրաժեշտ քանակին, որ Հայաստանում վիրահատությունների եւ իսկապես երեխաներին կպարգևեք
աշխարհի ձայները ընկալելու այդ մեծ եւ անհրաժեշտ հաճույքը։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավարում էր Արթուր Շուքուրյան, առողջապահության նախարարության գլխավոր քիթ կոկորտականջաբանը, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, եւ մենք խոսում էինք կոխլեար իմպլանտացիայի մասին։ Եթե դուք նորից եք ուզում դիտել հաղորդումը, պարզապես YouTube-ում փնտրեք շտապ օգնություն, Արարատ հեռուստաընկերություն եւ բժշկի անունազգանն Արթուր Շուքուրյան։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։